Թելեֆոնը փեջեր գցե, եկել էր Մեյրան։ Եկել էր Մեյրան, մուկը էր բռնվել, վախենում էր բանաներ։ Բացա թողե, տենց մինչև եկան, արդեն կպել էր։ Դե ես դուս տեսա ուժեղ արդեն վառում էր, մինչև պաժառնին եկա, մինչև հանգցրինք, դոկումենտներն էր սաղ վառվե, պասպորտը, փողերը, սաղ տենց պաժառ էր ընկել, մինչև պաժառնին հանգցրեց, արդեն ուշ էր։ Ես պաժառնիների հետ ստեմ էլ, էլի, հանգցնելու վաղ, կայնած եմ ելել մինչև։ Հա, ուժեղ բոց էր տալի, արդեն կպել էր, էլ չէր ելնի փրկել։ Ինքը դե ասենք բանում, ընկերուհու տունը, ատենց, մինչև տենա ինչ անում։ Ձև չունի, էլի։ Վերևը մի հատ տուն ունի, դաչիկը, էն էլ պադվալային ան, դե հազարից մեկ ա էդում գալի։ Դե մեր տուն էդում գալիս էր, հարևան էր, այտենց գործի էդում գալիս է, էլի։ Ինքը հավաքարար ա, էլի։ Մի հատ տղա ունի, ստե չի, Ռուսաստան ա։ Առավոտ եկավ, շուրջ ժամը 8-ի կողմերը մուկ էր բռնվել, ասեց չեմ կարում, զզվում եմ հանեմ, կեսրարիս, արի էթանք հանենք։ Ասում ա գնացինք տունը բացել են ու բոցը տվել ա վրեն։ Կրակ ա եղել փեջի մեջ, բռնել ա զիբիլներ ա լցել, չի պատկերացրել, որ էդի բոց կտա։ Բոցը տվել, երևի կրակն էլ ընկել, էդքան բան է։ Ինքը մանավանդ ջուր էլ չունի, ասի մեր հայաթից ա գալի ջուր տալ, էդ ներքևը ջրեր էլ չկա։ Ընդ է սաղ էդ դիքը սառուց ա, ասենք ջրի հնարավորություններ չկար, տանենք, որ անջատեինք։ Ուժեղ հրդեր, մենակ էդի կարար պաժառնին աներ, ոչ ոք չէր կարա։